Բարև ձեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դոկտոր Լևոն Եպիսկոպոսյանի հարցազրույցը հայկական Կենեդիկ տարի վերաբերյալ։ Արդաքին գործոստ նախարար Զոհրաբ Մենացականյանը հերախոսազրույց ունեցել է Անտոնիո Կուդերեշի հետ։ Իրանի հյուսիսարևմտյան սահմանին սպանված է 3 իրանցի սահմանաբահ։ Վերջին օրերում Ռուսաստանի Տաշնութենեն Հայաստանի Հանրապետություն ուղևորվել է ռազմական տրանսպորտային ավիացիայի 20-76 ինքնաթիռ։ Կանադային հումանիտար օգնության հերթական խմբականակը գուղևորվի Հայաստան։ Վանալի ջիջուլերու նվազման պատճառով իհայտ եկել է Արջեշի պատմական ամրոցը։ Գենսապանական գիտություններու դոկտոր պրոֆեսոր ԳԱԱ մոլեկուլային գենսապանության ինստիտուտի աշխատագից Լևոն Եպիսկոպոսյանը Արեմադյան Հայաստանի հերուստատեսության եթերին խոսեցավ գենետիկական քարտեզագրումի եւ անօրընծերած հնարավորություններն։ Հայկական գենետիկ տարեն, ինչպես նաեւ մանրամասնորեն ներկայացուց գենետիկական ինքնությանը վերաբերող շարք մը կարևոր հարցեր։ Արդաքին գործերու նախարար Զորավ Մնացականյանը նոյեմբերի 13-ին հերախոսազրույց ունեցել է միավորված ասկերու գազմագերբության գլխավոր քարտուղար Անտոնիո Կուդերեշի հետ։ Հայաստանի Հանրապետության արդաքին գործոստ նախարարը կդեղեկացնե է, որ նախարար Մնացականյանը եւ ՄԱԳ-ի գլխավոր քարտուղարը քննարկել են Հայաստանի Հանրապետության վարչապետի, Ադրբեջանի Հանրապետության եւ Ռուսաստանի Տաշնության նախագահներու կողմէ նոյեմբերի 10-ի հրատարակի հաստատման եւ ռուս խաղաղապահներու դեղակայման վերաբերյալ համատեղ հայտարարությանը հաջորդած զարգացումները։ Նախարար Մնացականյանը ընդգծել է նաև Ղարաբաղի խաղաղ գործընթացին վերաբերող բոլոր հարցեր ու շուրջ քննարկումները, բացառապես ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահության շրջանակներուն անցկացնելու անհրաժեշտությունը։ Այս առնչությամբ ՄԱԳ-ի գլխավոր քարտուղարը վերահաստատել է աջակցությունը ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահության ձևաչափին։ Երկուստեք ընդգծվել է ադրբեջանական օկուպացիայի հետևանքով Արցախի մեջ վտանգի դակ հայտնված հայկական պատմամշակութային ժառանգության բահբանման անհրաժեշտությունը։ Զինված անհայտ անձեր 3 իրանցի սահմանապահ սպաններ են երկրի հյուսիսարևմտյան սահմանի մոտ, կհայտնի Associated Press գործակալությունը Իրանի պետական լրատվամիջոցներուն հղումով։ Պաշտոնական իրնակորձակալության փոխանցմամբ 3 սահմանապահները սպանվել են փախման ժամանակ, երբ ահապեգիչները փորձեր են ներթափանցել Իրանի արևմտյան Ադրբեջան նահանգ, որը գտնվի մայրաքաղաք Տեհրանեն 650 կիլոմետր հեռավորության վրա։ Միջադեպի հետևանքով դժեր է եւս 2 սահմանապահ։ Ադրբեջանը սահմանագից է Իրաքի եւ Արեմդյան Հայաստանին, որ ու տարածքները բռնակցված են Թուրքիո գոմե, սակայն նշված չէ, որ երկրեն են հանցագործները փորձել հադել Իրանի սահմանը։ Վերջին մեկ օրվա ընթացքում Ռուսաստանն Հայաստան ուղևորվել է Ռուսաստանի օդաձերական ուժերու ռազմական տրանսպորտային ավիացիայի 20-76 ինքնաթիռ։ Արմեն Փրեսի հաղորդումը Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը կդեղեկացնե, որ Հայաստան ուղարկվել է ավելի քան 20 ծանր ինքնաշարժներ գծորդներով եւ ավելի քան 170 խաղաղապահ։ Խաղաղապահ խնդիրներու իրականացման եւ հակամարտության կոդին իրավիճակի մոնիտորինգի գործողություններու համակարգումը կիրականացվի շուրջ օրյա Ռուսաստանի Տաշնության պաշտպանության ղեկավարման ասկային Գետրոնի գոմե։ Կանադային հումանիտար օգնության հերթական խմբականակը նոյեմբերի 21-ին գուղարկվի Հայաստան նախադասված Արցախցի ընտանիքներու համար։ Արմեն Փրեսի հետ զրույցի ժամանակ հայ համայնքի ներկայացուցիչներ Օնտարիոյի Միացյալ Հայկական Խորհուրդ UACO գազմագերբության անդամ Էդգար Մանուկյանը նշեց, որ հայ համայնքի գոմեաչակցության աշխատանքները կշարունակվին։ Ան դեղեկացուց, որ հարաճիկա շապատներուն բժշկական ինքնաշարժներ գուղարկվին Հայաստան։ Արեմադյան Հայաստանի Վանալիջի մեջ Չուրի մագարտակի անկման հետևանքով Արջեշկավարի Արապնյա դարածքին մեջ Չուրի երես դուրս եկել են Արջեշի ամրոցն ու անոր ավերակները։ Համաշխարհային կլիմայական փոփոխության պատճառով հարաճիկա ժամանակահատվածին լիճը քրանցե մագարտակի անկում։ Արջեշի ամրոցը, որը կառուցվել է ուրարտական թակավորության ժամանակ, Վանալիջը լքվել է 1841 թվականին, երբ Վանալիջի ջուրերը սկսել են բարձրանալ։ Ովքեր այդ ժամանակ կապրեին այստեղ, բնակությունը հաստատել են այսօրվա Արջեշկավարի, Ալկանատ, Քյոլաղզը և Թեգևլեր թաղամասերուն մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Վան ազգագրական համույթ։ Դեսալովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք հաղորդությամբ։